Իմ խոսքի սկզբում չեմ կարող իմ հարգանքի դուրքը չմատուցել Բագրատ Սրբազանին, Միքայել Սրբազանին, Մկրտիչ Սրբազանին եւ բոլոր մեր քաղբանտարկյալներին եւ ռազմագերիներին Բաքվում իրենց քաջության եւ արժանապատվության համար։ Հիմա անդրադառնամ հանքներս մեզ հաղթելով գրքին, ինչպես ծնվեց այս գաղափարը, ինչպես սիրելի Թովմասը նշեց, Միտք եւ բանկ եւ Ավետյաց երկիր գրքերը ոգևորեցին ինձ շատ, երբ որ ես կարդացի եւ առաջարկեցի Բագրատ Սրբազանին մեկ նոր հատոր հրատարակել հանրային աստվածաբանության ժանրից։ Եվ իրոք ինքներս մեզ հաղթելով գիրքը հանրային աստվածաբանության ժանրից է եւ ես իրոք շատ կուզենայի, եթե նման գրքեր այս ժանրից շատ լույս տեսնեին Հայաստանում, ինչու։ 4 պատճառ կա եւ 4 նպատակ կա, որ հանրային աստվածաբանությունը հետապնդում է։ Առաջինը բարոյական խոսք եւ բարոյական միտք է հաղորդում հանրային քննարկումներին։ Սա մեկ։ Երկրորդը պատասխանատվություն եւ հաշվետվողականության մարտահրավեր է նետում կառավարությանը։ Երրորդը հարստացնում է հանրային քաղաքականությունը, հանրային քննարկումները իր էթիկական արտացոլմամբ։ Եվ վերջապես չորրորդը կամուրջներ է կառուցում բազմակարծիք հասարակությունում։ Եթե հասարակությունն էլ բազմակարծիք չէ, ապա հանրային աստվածաբանությունը նպաստում է այդ բազմակարծիք հասարակության ձևավորմանը։ Օրինակներ բերեմ պատմությունից Մարտին Լյութեր Կինգը, որը 13 տարի Միացյալ Նահանգներում քաղաքացիական իրավունքների պայքարը հիմնականում հանրային աստվածաբանության հիմքերով առաջ մղեց։ Լատինական Ամերիկայում բոլոր առաջադեմ ուժերը բռնապետների դեմ պայքարում են հանրային աստվածաբանությամբ։ Զարգացած քաղաքներում, ինչպիսին են Լոնդոնը եւ Տորոնտոն, անեթևոնության հարցը, հանրային համախմբման հարցը կառավարությունները փորձում են միջեկեղեցական խորհուրդների կամ կրոնական ինստիտուտների հետ միասին լուծել։ Ես վստահ եմ, որ Բագրատ Սրբազանի ինքներս մեզ հաղթելով գիրքը այս բոլոր 4 նպատակները, որ նշեցի, նույն դերն է խաղում Հայաստանում եւ իհարկե բարոյական միտք եւ բարոյական խոսք է հաղորդել մեր հասարակական քննարկումներին։ Կարևոր մասերից մեկն է գրքի, իհարկե գլուխներից մեկը եկեղեցու եւ կրթության, գիտության եւ մշակույթի հատվածը։ Բագրատ Սրբազանը նշում է իր գրքում, որ կրթությունը առաքինի մարդ կերտելու արվեստ է։ Եվ նաև երկու շերտ է նշում, դիտարկելով կրթությունը որպես պատասխանատվություն։ Լինի դա հանրային պատասխանատվություն, թե համայնքային պատասխանատվություն, դիտարկելով կրթությունը որպես պատասխանատվություն, հեղինակը նշում է երկու շերտ։ Կրթությունը եւ ընտանիքը, կրթությունը եւ դպրոցը եւ եկեղեցին։ Չնայած սրանք տարբեր շերտեր են, բայց ըստ Բագրատ Սրբազանի նրանք ներդաշնակ են։ Եվ իրոք եկեղեցու դերը ես պետք է այստեղ առանձնացնեմ, որովհետեւ դարեր շարունակ մեր լեզվի, այբուբենի, գրականության, մշակույթի պահապանը եղել է եւ մնում է հայ առաքելական եկեղեցին։ Օտար իշխանությունների ներքո, լիներ դա թե Օսմանյան կայսրություն, Ռուսական կայսրություն, Սովետական միություն, մեր եկեղեցին է պահպանել մեր ազգային դեմքը։ Դրա համար ով որ գնում է մեր եկեղեցու դեմ, գնում է մեր ազգային դեմքի դեմ։